Ռան առաջին օրը ոչ միայն երեխաների պաշտպանության միջազգային տոն, այլ նաև ամառային ընթերցանություն մանկապատանեկան ծրագրի մեկնարկ։ Շիրակի թեմի սոցիալ կրթական կենտրոնի նախաձեռնությամբ Սուրբ Յոթվերք եկեղեցու դիմաց խոտերի մեջ փոքրիկները հեքիաթներ են լսում։ Խոտերի մեջ նստած ենք, մաքուր թթվածին կշնչենք ու ինձ համար է բանկը հեքիաթ կկարդան։ Դա շատ վաղուց է, հիշում եմ աղոտ։ Անցել է կարծես 500 տարի։ Հեքիաթներին հաշմար չի ավադա։ Բայց էլի քեզի ինչ-որ բան կսորվեցնի այդ հեքիաթները։ Բաց երկնքի տակ Թավշյա խոտերի մեջ իրենց տոնն են նշում ու մանկության հեքիաթային աշխարհը գունավորում Շիրակի թեմի սոցիալ կրթական կենտրոնի սաները։ Այսօրվանից մեկնարկում է կենտրոնի ամառային ընթերցանություն մանկապատանեկան ծրագիրը, որի նպատակն է դեռ մանկուց երեխաներին մտերմացնել գրքի հետ։ Եվ մենք այս մեր միջոցառումով նաև միանում ենք Կրթության գիտության նախարարության կողմից իրականացվող հեքիաթային ընթերցանության ֆլեշմոբին, որովհետև մենք էլ ենք ցանկանում, որպեսզի երեխաների մոտ ծերարտանա հենց վաղ տարիքում ընթերցանության նկատմամբ։ Իմ ջուրը քալիս է եկել իմ ստեղ, որ հեքիաթները լսեմ, ինչ-որ պատմվածքներ ու շատ հետաքրքիր ստեղ կանցնի, շատ լավ է։ Ընթերցանությունը հանգստի լավագույն միջոցներից մեկն է, սկսելով հեքիաթներից, ընթերցասեր երեխան փոքր հասակից գրքերի հետ է սկսում իր երևակայական ճամփորդությունը, ճանաչում աշխարհն իր բոլոր գույներով։ Շիրակի թեմի սոցիալ կրթական կենտրոնը եւ մասնավորապես գրադարանը իր գործունեությամբ նպաստում է երեխաների մոտ ընթերցասիրության զարգացմանը եւ իչ տարբեր միջոցառումներով փորձում է երեխաների մոտ սերմանել սերը քրքի եւ ընթերցանության նկատմամբ։ Պատահաբար չէ, որ բացումը հենց այսօր ենք անում, որովհետեւ հենց մեր մանուկների, մեր երեխաների համար այս ամենը կազմակերպվում։ Ոչ միայն զուգատիպելը, այլ նաեւ պլանավորած էր, որպեսզի հենց այսօր սկսենք, որովհետեւ նաեւ ոչ միայն երեխաների պաշտպանության օրն է, այլ նաեւ ամառվա առաջին օրն է։ Հունիսի 1-ից մինչեւ օգոստոսի 31-ը ընթերցիր եւ փոխանցիր շուրջ 3 տասնյակ գիրք, գնելով տրանսից միայն մեկը։ Ամառային ընթերցանության ակցիան է այսպիսին։ Համակորցակցելով զանգակրատարակչության հետ Շիրակի թեմի սոցիալ կրթական կենտրոնը տնակ գրապահարանները մշտապես թարմացնում ու հարստացնում է համաշխարային եւ հայ հեղինակների լավագույն ստեղծագործություններով։ Պետք է կամ այստեղ վերցնեմ բազմաթիվ գրքեր, կարդամ եւ հետ բերեմ։ Որը հնարավորություն է տալիս մեր երեխաների ամառը, ամառային հանգիստը դարձնել ոչ միայն գունագեղ եւ հովանտակալից, այլ նաեւ շատ հետաքրքիր, անցկացնել միասին հասակակիցների հետ։ Դառնալ ամառային ընթերցանության ծրագրի շահառու հունիս 1-յան տոնին լավագույն նվերը կլինի ցանկացած հետաքրքրասեր ու գրքասեր փոքրիկի համար։ Շիրակի թեմի սոցիալ կրթական կենտրոնն այդ տոնը նվիրեց ոչ միայն կենտրոն հաճախող երեխաներին, այլև Գյումրու հանրակրթական դպրոցների 7-ից 8-րդ դասարանցիներին։ Շնորհավորում եմ բոլոր երեխաներին այս գեղեցիկ օրվա կապակցությամբ, մաղթում եմ ամենակարևորը, որ լինեն առողջ, անհոգ եւ իրենց շփիտներով ուրախացնեն իրենց ծնողներին, բոլորին։ Մարինե Դերբինյան, Կարապետ Արաքելյան, Օրագից։